Բույսի ընտրությունը գյուղացիները կատարում են հաշվի առնելով պահանջարկ, արտադրողականությունը և եկամտաբերությունը։ Արագած գյուղը մասնագիտացել է բանջարաբոստանային կուլտուրաների մշակությամբ, մասնավորապես թարխունի արտադրությամբ։ Մոտ 10 տարի առաջ Արագած գյուղում թարխունի մշակությունը համարվում էր լրացուցիչ եկամուտի աղբյուր և ոչ բոլորն էին զբաղվում բույսի մշակությամբ։ Պահանջարկից ելնելով աստիճանաբար ավելացան թարխունի ցանքատարածությունները, արդյունքում Արագած գյուղի մշակվող հողատարածքների կեսից ավելին զբաղեց Արագածում և հարևան երկու համայնքներում թարխունն աճեցնում են սատիլելու եղանակով ջերմոցային պայմաններում տարեկան երկու անգամ։ Բերքահավաքը սկսվում է սատիլելուց երկու ամիս անց, տևում 60-ից 70 օր, յուրաքանչյուր 3 օրը 1 անգամ։ Եթե ժամանակին չկատարվի բերքահավաքը, բույսը փայտանում է և օգտագործման համար դառնում է անպիտան։ Արագած Սիլյովա Համբարձումյանը 25 տարի է թարխուն է մշակում, նրա խոսքով, երբ փոքր ծավալներով էր մշակում, կանաչու այս տեսակը իրացման խնդիր չկար հիմնական։ Սպառումը կատարում էր տեղական շուկայում, մասնավորապես մայրաքաղաքում։ Մեկ կապ թարխունը սկսում էր վաճառել 150-ից 200 դրամով։ Արտադրության ծավալները մեծացան, իրացման գները կտրուկ անկում ապրեցին։ Հիմա թարխունը վաճառում է 40 դրամով։ Դե այս տարի 40 դրամով ենք հավաքում, ասենք 3 օր առաջ, իսկ անցած տարվա ժամանակահատվածում 20 դրամ էր։ Արագածի Սուրեն Մաթևոսյանի հաշվարկով 1000 քառակուսի մետր հողատարածքից լավագույն դեպքում 30,000 կապ թարխուն է ստացվում։ Եթե հաշվի առնենք միայն ծախսերը, որի մեջ մտնում է ջերմոցային տնտեսության կառուցումը, սատիլումը, պարարտացումը, ոռոգումը, բերքահավաք և կանաչուկ կապելու գործողությունը, ապա 1 կապ թարխունի վրա ծախսը կազմում է մոտ 10 դրամ։ 30-ից 40 դրամով վաճառելու դեպքում արտադրողը 1 կապից օգտվում է 20-ից 25 դրամ։ Թարխունի հիմնական գնորդները հիմա վրացիներն են։ 1 կապ կանաչին գնում են 30 դրամով, տեղական գնորդներից 10 դրամով պակաս։ Անցած տարի այդ ընթացքում նույն գիններ Երևանի ու Վրաստանի ուղարկած էս թարխունում, այս տարի չէ, դա Վրաստանի դաստեքը մի քիչ փոքրա, քանի թե Երևանի դաստեքը։ Վրաստանի գնորդներն անսահմանափակ քանակությամբ թարխուն են արտահանում։ Լյովա Միքայելյանը արդեն 10 տարի է վրաստանցի գնորդներին թարխուն է վաճառում։ Նրա խոսքով, եթե վրացի գնորդները գյուղ չմտնեն, կանաչին տեղական շուկայում սպառել չեն կարողանա։ 3 օրը 1 հոգի վրաստանը էլի եթում է մի 20,000-ի կարգի, եթե էդ էլ չտար, համի նույն 20 դրամ էլի հազվեց ախվել էս ապրանքը, շատ ռելազացիա չկա։ Հիվանդությունների և անորակ թունաքիմիկատների պատճառով արագածիները այս տարի թարխունի բերքի 50% կորուստ են գրանցել, այդ պատճառով էլ գինն այս տարի չի իջել։ Ամեն ինչն էլ տեղը-տեղին անում ենք, բայց թե ինչ կատարվա, որ բերքը, ասենք, պակաս տվեց, այդ չեմ կարող ասեմ, որովհետև նորություն է դա մեր համար։ Մենակ ձեր համար, թե գյուղացիների ձեր 90%-ի համար։ Դա մի 10%-ն է, որ ասենք լիարժեք բերք ունի։ Ասենք այն հիվանդությունն է դա։ Ժանույթերը ոնց որ ասած ոչ պիտանի։ Պետք է 4-5 անգամ սրսկենք, ինչ որ արդյունք տա։ Դե իմանքը կարամ ասեմ, որ մի 60% բույսը ոչնչացավ։ Ստիպված մեջը ուրիշ բույս է մարել։ Սամիթա, մարոլա, որպեսզի գոնե դրա ծախսը հանեմ։ Այդ թունաքիմիկատները նորմալ չեն, նորմալ չեն, թող տես, ես եմ ասում, գնի մոմենտին չեն խոսում, թող մի քիչ թանկ լինի, բայց ինքը լինի, այդ թունաքիմիկատ լինի, որ մարդը չարչարվում է, բուժում է ու արդյունք ստանա։ Վրացի գնորդները գնի առարկում դեռ չեն արել, հետագայում չգիտեն ինչ գին կառաջարկեն, բայց առայժմ 30 դրամով կարտանան են, ասում են վրացական շուկայի հետ պետք է հարմարվեն։ Գոչյան տարիներ շարունակ Արագածից թարխուն է արտահանում, ասում է Վրաստանում էլ կանաչին բարձր գին չունի, վաճառում են 40-ից 50 դրամով, կախված շուկայի պահանջարկից։ Նրա խոսքով իրենց առաջարկած գները խիստ կապված են վրացական շուկայի գների հետ, բացի դա իրենց վաճառած թարխունը մի քանի ձեռք անցնելուց հետո է միայն հայտնվում շուկայում, այսինքն առնվազն 3 վերավաճառողի ձեռքով է անցնում։ Գոչայի խոսքով բացի թարխունի արժեքը գնորդներն էլ իրենց ծախսերն ունեն, որի մեջ մեծ տեղ է զբաղեցնում տեղափոխման ծախսը։
Կանաչին թարմ ու անվնաստեղ հասցնելու համար օրինակ սառույց են գնում, որը տեղադրվում է փաթեթավորման տարայի մեջ։ Ճիշտ է, մաքսազերծում չկա, սակայն ճանապարհի հարկ են վճարում։ Արագածից արտահանումն այնքան ժամանակ կշարունակեն, մինչև Վրաստանի թարխունը շուկա կմտնի։ Արագաստիները վրաց գնորդներին նեղացնել չեն ցանկանում։ Ասում են տեղական շուկայում բերքն իրացնելն անհնար կլինի։ Վրացիները գյուղից օրական մոտ 6 տոննա թարխուն են արտահանում։ Газированную воду из Настали используют, и есть у нас блюдо, чакапули называется, которое с ним делают. Специально для агроновостей Грузии, Alt TV Армения, Анжела Степанян.